Прекрасный вопрос. А как быть с библейскими братьями Հայոց и Կարդլոսը? Տանջա մահ արեցիք այդ հարցով։ Այ մարդ, они говорят нет, нет, չենք ուզում ձեզ, մենք ձեզ ախպեր չենք համարում, չկա այտենց բան, нет, չեն ուզում։ Մենակ դուք եք գնում ամենտեղ էդ գրում։ Это можно увидеть только от армян. Ни один грузин за это время не написал вот это. Вот эту историю по Հայոսը и Կարդլոսը говорят только армяне. Говорят, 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 а грузины говорят: нет, այ մարդ, нет, не хотим, էլի, не хотим, отстаньте от нас, не хотим мы. Ну не хотят они. Было, не было, правда, неправда, неважно, они не хотят, понимаете, не хотят. Вы можете, армяне, это понять и перестать навязывать им братство. Они не хотят быть нашими братьями. Вот я это поняла, смирилась, и я отношусь к ним так же, как они к нам. А вы нет, вы бегаете за ними и говорите: а как же, мы же братья, мы же братья, мы же братья. Не хотят они быть братьями с вами, не хотят. Կարաք, նենց արեք, որ ուզենան։ Եթե չեք կարում, մի խնդրեք, մի աղաչեք։ Խնդրելով, աղաչելով չեն հարգել ու սիրեն ու անել, չեն ուզում։ Եթե չեք կարողանում, ուրեմն ընդունեք, որ ի վիճակի չեք, նենց անեք, որ ձեզ հարգեն, ձեզ սիրեն ու ձեր հետ ուզենան ընկերություն անեն։ Ձեր հետ մենակ ընկերություն են անում, երբ որ տուշ տաշ ա պետք, ուտել, խմել, փող ծախսել, հա, կարելի ա, բայց ըսենց մի հատ վրացի ցույց տվեք, որ գնա այս բանը գրի։ Մենք ենք գրում, մենք ենք խնդրում, մենք ենք աղաչում։ Ինչքան կարելի անգնել իրանց ոտերները խնդրել, որ Կարդլոսը մեր ախպերը լինի, չի ուզում։ Ամենտեղ իրանք գրում են չեչենների ու ինգուշներին են իրանք սիրում, հարգում։ Դուք չեք տենում իրանց վիդեոները։ Դուք ուրիշների վիդեոները հեչ չեք նայում։ Դուք չեչենների, ինգուշների վիդեոները չեք նայում, վրացիները ինչեր են անում։ Ոտերները լվանում են, ջուրը խմում են։ Ինչքան չեչեն, ինգուշ կա, վրացիները իրանց ոտերը լվացան, ջուրը խմեցին։ Բա պամիտնիկը Նինոն ու Ալին ինչի են դրել։ Դուք դրանից ձեր թասիբը չի ընկնում, որ իրանք իրանց վրացուհուն նվիրել են թուրք մուսուլման Ալին, պամիտնիկ են արել։ Դե թող Կարդլոսին, Հայոսին անեին։ Չէ, չեն ուզում։ Իրանք թուրքին պամիտնիկ են դրել, բայց դուք գնում եք այդ պամիտնիկին նայում եք, ասում եք՝ ինչ սիրուն արձան ա։ Հա, թուրքին արձան են դրել իրանց կնոջ հետ, իսկ դուք հիանում եք դրանով։ Թքել են հայերի վրա ու այդ արձանը դրել են, իսկ դուք հիանում եք։ Բա մեր թասիբը, ժողովուրդ։ Դրա համար էլ բոլորը ոտները մեր վրա են մաքրում, որտեւ ոչ մեկի մոտ մեր թասիբը չեք պահում։